Մարտի լույս 11-ի գիշերը ըստ որոշ աղբյուրների ԱԹՍ-ներով ամենահուժկու և զանգվածային գրոհն է գրանցվել ռուս-ուկրաինական հակամարտության ամբողջ ընթացքում։ 337 անօդաչու է գիշերը ներխուժել Մոսկվայի մարզ, 2 տասնյակ վիրավոր կա, այդ թվում 3 երեխա։ Եվս 3 ռուս զոհվել է ուկրաինական կրակից։ Մոսկվայի Վնուկովո միջազգային օդանավակայանում ինքնաթիռների ժամանման և մեկնման համար սահմանափակումներ են մտցվել։ Նախկինում սահմանափակումներ էին դրվել Դոմոդեդովո և Շերեմետովո օդանավակայաններում, նաև Ժուկովսկիում։ Մոսկվայի մարզում զանգվածային հարձակման ընթացքում վնասազերծված անօդաչուների բեկորներն ընկել են մայրաքաղաքի ու շրջանների որոշ տների վրա, բնակիչները տարհանվել են, իսկ տները վնասվել։ Ընկած բեկորներից որոշ վայրերում հրդեհներ են բռնկվել։ Շտապօգնության ծառայությունը նշված շրջաններում սկսել է արտակարգ ռեժիմով աշխատել, հիվանդանոցները նույնպես։ Մոսկվայի վրա անօդաչուների հարձակումը կապված է ԵԱՀԿ գլխավոր քարտուղարի այցի հետ, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Առաջին անգամը չէ, որ օտարերկրյա բարձրաստիճան պատվիրակության այցը Մոսկվա ուղեկցվում է Ուկրաինայի զինված ուժերի անօդաչուների հարձակմամբ։ Ահա եւ այս գիշեր Կիևի ռեժիմը անօդաչու սարքեր է ուղղել դեպի մայրաքաղաք, երբ պետք է այցելի ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը։ Այն կազմակերպության ղեկավարը, որին Զելենսկիի հովանավորները զրկել են սկզբնական իմաստից, Եվրոպայում անվտանգության եւ համագործակցության ապահովումից։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը ճշտված տվյալներ է ներկայացնում։ Ըստ նրա, Ուկրաինա այնքան զենք է ներկրվել, որ նույնիսկ մատակարարումները դադարեցնելուց հետո այն կբավականեցնի երկար ամիսներ։ Այնքան սպառազինություն է ներկրվել Կիև, որ նույնիսկ մատակարարումների դադարեցումից հետո ուկրաինացիների երկար ամիսներ դեռ կռվելու զենք կունենան, եթե չգողանան։ Իսկ եթե Իլոն Մասկն անջատի իր կապն Ուկրաինայի զինված ուժերի համար, Կիևն անմիջապես այլընտրանք կստանա։ Իսկ ինչ է ասում պաշտոնական Կիևը։ Օդեսայում ռուսական անօդաչուների զանգվածային հարձակման հետևանքով հրդեհ է բռնկվել բնակելի շենքում, մանկական խաղալիքների և վառելիքի պահեստներում, տեղեկացրել է շրջանային ռազմական վարչակազմի ղեկավար Օլեգ Կիպերը։ Ի դեպ, Կիևի զանգվածային այդ գրոհից հետո Մոսկվան շտապեց տեղեկացնել, որ ռուսական զինուժը Կուրսկի մարզի 12 բնակավայր և ավելի քան 100 քառակուսի կիլոմետր տարածք է ազատագրել։ Սրան էլ գումարվեց այն, որ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփից ներողություն խնդրեց փետրվարի 28-ին Սպիտակ տան օվալաձև աշխատասենյակում տեղի ունեցած սկանդալի համար։ Նանե Հայրապետյան, Նոնա Գևորգյան, ABC Media։